Մենք վերաբերվում ենք երկրորդ Արցախյան կամ ասում են երրորդ Արցախյան պատերազմին։ Այստեղ մի տարօրինակ բնույթի երևույթ եմ ես ուզում բացահայտել, որը ունի հանցագործության հատկանիշներ։ Որն է դա? Ի տարբերություն առաջի պատերազմին, սեպտեմբերից մինչև նոյեմբեր ընթացող պատերազմը ընթացել է ավելի կազմակերպված, ինչ վերաբերվում է այդ զինք ծառայողներին, որոնք որ հայտնվում էին առաջնագծում։ Ի տարբերություն էլի առաջի պատերազմի, որովհետև առաջի պատերազմը սկսվել է ֆիդայական ջոկատներով և ավարտվել է պետական բարձր մակարդակով բանակի կայացմամբ։ Այս անգամ մենք բանակը կայացած ունեինք, և երբ որ Հայաստանում ևս հայտարարվել է այդ ռազմական դրությունը, քչերը, ես կասեի, եզակի մարդիկ են եղել, որոնք որ օրինակ ճիշտ ժամանակին չեն ուղարկվել, իրենք որոշել են գնալ, կամ եթե մի քանի մարդ ինչ-որ մի տեղից այդպես հավաքվել է ու առանց հայտնելու զինկոմիսարիատների հայտնվել է Արցախում, առանց հայտնելու Արցախում հայտնվել է առաջնագծում, դա գրեթե բացառված է։ Այսինքն տեղի է ունեցել ավելի կազմակերպված, ոչ միայն թվային տվյալներով, այլ ցուցակներով, անձերով, պետք է որ և պարտավոր է բանակը, երկու բանակներն էլ, տվյալ դեպքում հայկական բանակ եմ ասում, ունենա մի քանի թիվ և ցուցակ։ Առաջինը, գնացածների, ուղարկվածների ցուցակը, ոչ միայն թիվը, վերադարձածների, այդ թվում վիրավորների ցուցակը, և հայտնի զինգերիների ցուցակը։ Եթե մենք այդ երեք թիվը ունենք, առաջինից երկուսը անում ենք, տակը մնում է բոլոր նրանք, ովքեր պետք է այս պահին համարվեն անհայտ կորած։ Մնացածները, մնացած գործողությունները կոչված են հայտնաբերել այդ անձանց գտնվելու վայրը, մտնել այս կամ այն շփման մեջ, հիմնականում միջազգային կարմիր խաչքորմիտներ, բայց չի բացառվում այլ միջազգային կազմակերպություններ։ Օրինակ մենք շնորհիվ Amnesty International-ին այդ առաջի պատերազմի ժամանակ կարողացել ենք վերադարձնել ցմահ դատականներ, մահապատժի դատապարտված անձանց, այսինքն բոլորը չէ, որ ապանա պետք է միջազգային կարմիր խաչով գնանք։ Հիմա այն, որ իշխանությունները շարունակ ասում են, միջև անգամ, որ դա գաղտնի թիվ է, նու ասենք, թե ինձ համար, ձեզ համար գաղտնի է, բայց բոլոր հարազատները այդ մարդկանց պետք է ամբողջովին տեղեկացված լինեն, և այստեղ այդ գաղտնիության քողը շատ ցավում է, պետք է ասեմ, ավելի շատ դա քաղաքականացվում է այդ երևույթը, քան հումանիտար միջազգային իրավունքի համաձայն, նրան վերաբերվում են համաձայն այդ հումանիտար իրավունքի։ Ցավալի բան է, կրկնում եմ, դա ցանկացած թվաբանություն իմացող մարդը, և այն, որ գիտեք, որ բոլորը գնում են կոմիսարիատներով, Արցախում էլ անպայման նշվում են, այն, որ այսօր մեզ ասում են, որ դա անհայտ է, դա ես կրկնում եմ, շատ ցավալի, բայց քաղաքականացում է այդ հարցի։ Հիմա քաղաքականացման մասին ևս, դա զինգերիներին վերաբերյալ։ Մենք գիտենք, որ Ադրբեջանի կողմից բոլոր այն ռազմական հանցագործություններ, խաղաղության դեմ հանցագործություն, մարդկության դեմ հանցագործություն, այդ բոլորին գումարվել է ցինիկ մի պահվածք, որը արվել է ոչ թե ոչ գաղտնի, այսինքն ակնհայտ, այդ ցուցադրական ձևով, դա այն է, վերադարձնելով 44 գումարած 1 գերիներին, և գումարած 1-ը դա նախկինում գերին գած է, ավելի շուտ արևանգված է, ես միշտ դա ասել եմ, դրանց դիմաց վերցրել են արդեն գերության մեջ 62 մեկ տվյալներով, 64 այլ տվյալներով, ինչպես զինված մարդկանց, այդպես են խաղաղ բնակիչներին։ Թողնում եմ մի կողմ այն 11-ից ավել մարդկանց
որոնք որ պատանդվել են ուղղակի ամսի 10-ին նոյեմբերի, այսինքն այդ Երակոմ Չարաբաստիկ հայտարարությունը ստորագրելուց հետո։ Մենք դա կրկնում ենք, Ադրբեջանը ոչ թե ոտնահարում է այս կամ այն միջազգային նորմը, նա հակադրվում է այդ նորմերին։ Ես պնդում եմ, որ դա շրջանառության մեջ դրվի, այլ չասվի, որ խախտում է, ոտնահարում է։ Գիտեք, խախտում է, ոտնահարում է, ենթադրվում է, որ դրանից հետո հետևում են ինչ-որ քայլեր, միջազգային իրավունքի համար ձայն մտնում են այս կամ այն շփման մեջ կազմակերպությունների կամ պետությունների հետ, և սկսվում է, ես չեմ սիրում այդ խոսքը փոխանակում, իրեր չեն դրանք, այլ երկկողմ վերադարձը, եթե կամ երկու կողմի վրա, եթե ոչ, միջազգային իրավունքը ընդհանրապես արգելում է խոսել բոլորը բոլորին, հավասարը հավասար թվող, եթե կա պատանդված և զինգերության մեջ գտնվող անզինգերի, նրանց մասին անմիջապես պետք է գործընթաց սկսվի։ Վերջ, այստեղ չկա այդպես բան, որ մենք կխոսենք զինգերիներին վերադարձելու մասին, կրկնում եմ, արդեն իսկ հանցագործ քայլից հետո։ Մենք կխոսենք դրա դիմաց, որ մենք կբացենք այդ երկաթուղի կամ այլ բան։ Դա արդեն այդ հայտարարելը նշանակում է ոչ թե քաղաքականություն, ես հիմա դրա մասին խոսեմ, այլ դա կոչվում է մանիպուլյացիա մարդկային զգացմունքների վրա։ Տեսեք, ընդհանուր առմամբ մեծ մասը բնակչության և մանավանդ մասնագետները դեմ են այդպես տարօրինակ, հրատապ այդ սահմաններ ոչ միայն բացել, այլ մի քանի կոմունիկատիվ կոմունիկացիաներ, և գիտեք, չէ՞ որ ասում են կոմունիկացիաներ, դա զուտ է ճանապարհը չի, բայց սպասարկում ունի, բայց անվտանգության ապահովում ունի, և այլ դա իրոք միջանցք, որ ասում են, ենթադրվում է և այդ ճանապարհը, և ամբողջ այդ համակարգային գործողությունները տևական, շարունակական, որոնք որ պետք է տեղ ունենան, դրա համար մանիպուլյատիվ ասեցի, որովհետև այդ քաղաքական առումով անմեղսունակ հայտարարությունները, որ նաև այստեղ չկան մեղրի կամ միջանց խոսք, ես չգիտեմ դա որ մի խավի վրա է որպես խաղում այդ հայտարարությունը, դա անգրագիտության այն ծայրահեղ աստիճանն է, որովհետև կրկնում եմ, միջազգ հենց դա է նշանակում կոմունիկացիաներ, ամբողջ համակարգային այդ ուղեկցող գործողություններ, հաստատություններ, նյութական ինչ-որ մաս և այլն։ Հիմա, ինչու եմ ես ասում քաղաքականացման ձև կա, այստեղ կա, Ադրբեջանն է սկզբից քաղաքականացրել, նա վերցնելով զինգերի ու պատան, հայտարարել է իրենց տերորիստներ, հաբեկիչներ և այլ, այդ դա Ադրբեջանի կողմից կոպիտ քայլ է, քաղաքականացում է, և այո, այդ խնդիրը, որը վերաբերվում է Հադրութի շրջանի այդ երկու վերջի գյուղերին, դա իրոք քաղաքական մոտեցում էլ է պահանջում։ Ինչ եմ դա դրատակ հասկանում, այդ հարցը պետք է դառնա ամենատարբեր հարթակներում, քաղաքական, միջպետական, պետք է դառնա օրակարգային խնդիր, հարց պետք է դառնա այդ հարթակների վրա, այդ հաստատությունները պետք է ընդունեն որոշումներ, որով միանշանակ դատապարտվում է Ադրբեջանը։ Ես այդպիսի գործընթաց իրապես քաղաքական այն լավ առումով չեմ տեսնում, և հակառակը այդ քաղաքական իրոք հանցագործությունը հերթական Ադրբեջանի կողմից արդեն իսկ վեր է ածվում Հայաստանի կողմից ամբողջովին հումանիտար իրավունքի։ Ես ինձ միշտ ասում են, որ ես ոչ թե ասուլի եմ անում, այլ սեմինար եմ անցկացնում, իրոք ունեմ այդ թերությունը, բայց գիտեք, այդ խնդիրները շատ նրբանկատություն են պահանջում, և իրոք իմացություն։ Ես պնդում եմ տարիներ շարունակ, որ լրագրողների համար պետք է ընթերցվի հատուկ այդպես մարդու իրավունքներ լրագրողների համար, որովհետև ամեն ինչը չի, որ այդտեղ
հաճախակերինում, տվյալ դեպքում ես պարտքս համարեցի ասել դա, այո, այդ Հադրութի գյուղերի, այդ գերեվարված և պատանդ վերցված մարդկանց հարցը պետք է Հայաստանի կողմից ստանա և քաղաքական հնչեղություն. Դա շատ կարևոր